Aygeli Zoğur. Sirol Boloy Travelon'un kandipman. Adgayın Zoğuy. Padgamavutan Teknatu. Իմանալով Թեկնածու գյուղկալու մասին չնայած ցուրտ ու անձրևոտ եղանակին, գյուղամիջում են հավաքվել ծաթերցիներ, ովքեր ցանկանում են ծանոթանալ Թեկնածուի կենսագրությանն ու գործունեությանը։ Խմբի ընկերություններում աշխատում են նաև ծաթերի բնակիչներ, ովքեր նաև իրենց ներդրումն են ունեցել խմբի ընկերությունների այս կամ այն ձեռնարկության զարգացման գործում։ Նրանք իրենց օրինակով փաստում են, որ գնահատված աշխատող են ձեռնարկությունում, որը ղեկավարում է Լուսինե Մեջլումյանը։ Ես 14 տարի աշխատում եմ Ալավերդու կոմբինատում, շատ ու շատ հարցերում ինձ օգնել են, աջակցել են։ Ես աշխատող եմ էլ 6 տարվա աշխատող եմ էլ, ինձ նվեր են պարգևել։ Իմ սիրուն պատկերի համար չեն այդ նվերը պատկերը տվել, աշխատել եմ։ Այսինքն դա պետք է մարդ աշխատի, արարի ու այդ աշխատանքի գնահատականը ստանա։ Ես ուրախ եմ, որ աշխատում եմ նման կոլեկտիվում, ուրախ եմ նաև, որ ունեմ ջահել տնորեն, որ կայնած է կօգնեց ամեն հարցում։ Ու կուզենամ ասեմ, որ այն մարդը, որ ուզում աշխատի, կարա դիմի և աշխատի։ Աշխատող մարդկանց հիմա ինձ թվում է այդ կոմբինատում միշտ էլ տեղ կա։ Շնորհակալ եմ, Ժողովուրդ ջան։ Թեկնածուն խոսեց այն ծրագրերի մասին, որոնք կորպորատիվ պատասխանատվության ծրագրերի շրջանակներում իրագործվել են Թումանյանի տարածաշրջանի բազմաթիվ համայնքներում։ Թեղուտում աշխատում է 1200 մարդ։ Թեղուտը ձեր աչքի առաջ, հանդում, չոլում, այս սարերում, զրոյական, այդ առանց ճանապարհի այդ պայմաններում, այսօր վերախոյացել մի գեր ժամանակակից համալիր, հարակից համայնքները իրենց կեսամակարդակով աննախադեպ աճ են գրանցել, մարդիկ ոչ թե արտագաղթում են, այլ ներգաղթում են, երեխաների աճ, ծնելիության աճ, կեսամակարդակի բարձրացում։ Ես սա ասում եմ, որ մեր աչքի առաջ արդեն ունենք ապացույցը այն հնարավորությունների, որի վիճակի է անելու Վալեքս խումբը։ Ժամանակն եկել Մալավերդու գործարանի։ Վալեքս խմբի ընկերությունների ընդլայնումը Հայաստանում եւ Արցախում նշանակում է ավելի մեծ չափի եկամուտների մուտք դեպի պետական գանձարան, սա էլ բնականաբար ենթադրում է տարբեր ոլորտների բնականոն գործունեություն ու նաեւ զարգացում։ Մենք ի վիճակ ենք ընդլայնվել, այո, պետ բյուջե շատ փող վճարել։ Ինչքան մեր նման աշխատող մարդ շատ լինի, այնքան այդ բյուջեն կմեծանա, այնքան բյուջեից վճարվող թոշակը կմեծանա։ Այ այդ ձևով է հնարավոր կյանքը փոխել։ Բայց մտածել, որ երկրից ասի, տենց բան չի լինելու։ Եկեք մեկ, ես չեմ ուզում ձեզ հիասթափեցնեմ, բայց նաև չեմ ուզում խափած լինեմ։ Մենք այն ընկերությունն ենք, որ 10 տարի զբաղվել է բարեգործությամբ։ Միայն վերջի մի տարին է, որ մեր ֆինանսական հնարավորությունները թույլ չեն տալիս։ Բայց անգամ այս պայմաններում մեր բանվորը պաշտպանված է։ Մեր բանվորը գիտի, եթե ինքը հիվանդացավ, իրան օգնելու են։ Աստված մի արա, թե իր ընտանիքի անդամի հետ մի վատ բան պատահեց, գործարանը օգնելու է։ Դրա համար մենք ուզում ենք, որ բոլորս էլ առաջիկայում դառնանք այս մեծ ընտանիքի անդամը։ Եկեք վստահենք ջահելներին, վստահենք կանանց։ Ծաթերում ելույթ ունեցավ նաև ACP ընկերության իրավաբան Ռաչա Թանդիլյանը։ Ազգային ժողովի Թեկնածու ներկայացրեց իր ծրագիրը, որ մենք ունենք խոշոր ծրագրեր Չինական ժողովրդական հանրապետության հետ, և պատկերացրեք, որ մոտավորապես 500 միլիարդ դոլար մուտք գործելով մեր տարածաշրջան, դա ազդել է նաև ծաթերի վրա։ Հանդիպման վերջում ծաթերցիները Լուսինե Մեջլումյանին դիմեցին անձնական տարբեր հարցերով, նաև վստահեցրին, որ իրենք Թեկնածուի կողքին են և աջակցելու են հենց նրան։ Ինքը առաջադեմ աղջիկա, շատ լավ տպավորված ենք։ 100%-ով համաձայն եմ և հավանություն եմ տվել։ Ես շատ սիրում, հարգում, ընդունում եմ Լուսինե Մեջլումյանին, որպես մեր հայատի թոր, որպես հարազատ, որպես գործանի չտեսնված աշխատող։ Ճանաչում է իր պապիկին, տատիկին, բոլորին ճանաչում եմ, իր տատիկին շատ նմանա, իդեալական ընտանիք է։ Թոշակ նստանում եմ, տանը նստում, ես էլ իր պատվին, տանից դուրս եմ եկել, աղջիկ ջան։ Մեր գյուղի ահագին 10%-ը կողմնակիցա Լուսինե Մեջլումյանին, որպես հանրապետական, որպես գովական։ Կցանկանանք առաջընթաց, ուրիշ ոչինչ։ Հա, մեր ռայոնի ցնայել ինչ ասեմ, բայց այմի դա ուղղ լավն ենք տել ուղղ բադը, եւ կտենանք ընդովել կասենք։ Հաջորդ հանդիպումը Կարմիր Աղեկ գյուղում էր, փոքր համայնքն ունի մեծ խնդիրներ, չկա մանկապարտեզ, չկա ակումբ, երեխաներն ու երիտասարդները զրկված են մշակութային միջոցառումներից, Թեկնածուի հետ անկեղծ զրույցում գյուղացի կանայք բարձրաձայնում են ահա այս խնդիրները։ Գյուղացիների հաջորդ մտահոգությունն էլ կապված էր համայնքների խոշորացման հետ, ինչը ըստ նրանց կվտանգի գյուղի ապագան։ Կամ են միացնում են 5-6 գյուղը, դառնում է մեկը կենտրոն,
Մեր գյուղը մնում է էլի ծայրամաս, էլի խորքային, ոչ մի բանից մենք էլի չենք օգտվի, եթե մենք գյուղապետ ոչ մի բան չունեցանք։ Սոր պարարտանյութ են տվել ժողովրդին, բայց սալյարկա չեն տվել, ասմա թան գնացեք 7000-ով առեք, 5600-ով էլ չտենք տա։ Մանավանդ այս ձևի մեծ տարածություններ ընդգրկող ռեգիոններում իհարկե սխալ է միացումը։ Դա ուղղակի մի քանի պաշտոնյայի մի քիչ ավելի բարձր դիրք տալ է նշանակում ու գյուղերի, հատկապես փոքր գյուղերի պրոբլեմների անտեսում։ Իսկ թվում է նոր պարլամենտ այդ հարցի պատասխանը կտա։ Այստեղ էլ թեկնածուին ներկայացրեց նրա շտաբի պետն, այնուհետև գյուղացիներին իր ծրագրերը ներկայացրեց Զուսինե Մեջրումյանը։ Պետք է լինի մարդ, որը որ տեղակ է, իր ձորում ինչ է կատարվում։ Ծաղկաշատի տեղը քանի մարդ գիտի, երևի մի շատ քիչ, բայց ես գիտեմ, որովհետև արմատներով ընդեղից եմ։ Հենց դա ենք մենք ուզում փոխենք, որ մի քիչ վիճակը փոխվի, ամեն մարդ, ամեն մարդ ընտրվի իր ռեգիոնից, որ իր ռեգիոնն էլ պահանջի։ Աստված լինի, ինչպես ասում են, բոլորի կրանը, բայց օրինակ ես իմ չոր սպիտակի մի հեռավոր գյուղի մարդ հաստատ չի գալու աղեգի։ Եթե ամեն մեկս, ամեն մի անկյուն, ամեն մի բուն, ամեն մի տուն ունենա իր ներկայացուցիչը, այդ դեպքում մեր հարաբերությունները կարծում եմ ավելի ճիշտ կկառուցվեն։ Կարմիր աղեկում էլ բնակիչները թեկնածուին դիմեցին անձնական տարբեր հարցերով, փոխանցեցին նամակներ և վերջում համընդհանուր խնդրեցին գյուղի փոքրիկների համար խաղասարքեր տեղադրել։ Թեկնածուն խոստացավ առաջիկայում նվեր անել համայնքի փոքրիկներին։ Տարբեր տեղեր մենք կառուցել ենք, պատրաստել, տեղադրել ենք, գծագիր ունենք, պարտադիր կարգով 1 կամ 2 կառուցել գյուղի համար կպատրաստվի։ Շնորհակալություն։ Ճանաչում եմ, ես իմ տպավորությունը շատ մեծ էր։ Ո՞նց ենք ծանոթ, մենք պետք է Լուսինեին ընտրենք ազիրջան։ Ինքը շատ մեզ համդուր է, կենա ոնց որ դեմքից է իմա, որ հոգով լավ մարդ է։ Մղարթեցիների հետ թեկնածուի հանդիպումը կայացավ գյուղի ակումբում։ Այստեղ Լուսինե Մեջրումյանը խոսեց մարզի ու տարածաշրջանի խնդիրների մասին, նշեց, որ տնտեսության զարգացման համար անհրաժեշտ է արտադրությունների ընդլայնում և հիմնում։ Վանաձորի պես մեծ քաղաքում այսօր չկա որևէ արդյունաբերական ձեռնարկություն, ես սա ցավով եմ ասում, և միգուցե հենց մեր արտադրությունը, որը որ մենք նախատեսում ենք արդեն 1 տարուց սկսել շինարարություն, Մղարդ գյուղի խնդիրներն իր ելույթում ներկայացրեց գյուղի ակտիվ բնակիչ Վանիկ Մեհրաբյանը։ Վանիկ պապը վրդովված է, թեկնածուներ եկել են, փուչ խոստումներ տվել ու գնացել, գյուղացին մնացել է իր հոգսերով։ Այս թեկնածուին, սակայն, Վանիկ պապը վստահում է, բայց նաև պայման ու խնդրանք ունի։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրել լրատվական։